Մինչև այս բլոկադը անընկնելը լավ մատակարար է արել սնկլալ հիվաններին բուժողություն ցույց տալիս, հիմնականում սիրտանոթային հիվաններն են, հիպերտոնիկ հիվաններն են, շաքարային դիաբետով հիվաններն են, խնդիրը կայանում է նրանում, որ դեղորայքը արդեն չկա այդ հիվանների համար, հատկապես շաքարային դիաբետիկների դեղորայքը։ Դիզվառելիքը չկա, գնանք աչոտի, դեղորայքը բերենք, որպեսզի մեր հիվաններին ապահովենք տվյալ բուժօգնությունը, որ չկա այդ դիզվառելիքը, արդեն չենք կարողանում շտապօգնության մեքենան թեկուզ չի կարողանում հասնել հիվաններին։